Չինական առասպելներ եւ լեգենդներ։ Չինական դիցարանի հերոսները։ Հույ։ Հույը հնագույն չինական դիցաբանության մեջ մահացածի հոգին է։ Իսկ բուդդիզմի տարածումից հետո այդպես էին կոչում սատանաներին եւ դժոխքի բնակիչներին։ Ուշ ժողովրդական պատկերացումների համաձայն հույը մարդու է նման, բայց միևնույն ժամանակ չունի կզակ, ստվեր չի գցում, կարող է հանկարծակի հանդեսանելի դառնալ, կարող է ընդունել շան, աղվեսի եւ այլ կենդանիների, տղամարդու կամ կնոջ կերպարներ, որպեսզի հրապուրի մարդկանց եւ սպանի։ Առանձնացնում էին հույ ջրախեղտին, կախաղան բարձրացածին, վագրի կողմից հոշոտվածին, նա քայլում է վագրի հետ, որ վերջինս ուրիշ մեկին չուտի, շագանագի ցողունով հույին, որ մարդկանց դեպի նավն է հրապուրում, հրեհույին, մազոտին, իր զոհին խաչմերուկում սպասող, քաղցածին, հիվանդություն տարածող, որպեսզի ուտի հիվանդի սնունդը, որը մահացել է բանտում սովից եւ այլն։ Բազմաթիվ դեպքերում հույը բռնությունից մահացածի կամ ինքնասպան եղածի անհանգիստ հոգին։ Միջնադարի չին գրող Գան Բայի գրառումներ հոգիների որոնման մասին գրքում կա մի պատմություն, թե ինչպես էին մի իշխանավորի տանը կանայք մշտական վախի մեջ ապրում եւ հետո ինչպես էր վախին ավելանում հիվանդությունը։ Այնուհետև Վոմն Դաոս պատմել է, որ տան տակ երկու երիտասարդներ կան թաղված, որոնցից մեկը զինված է նիզակով, իսկ մյուսը աղեղով ու նետերով։ Նիզակով զինվածը գլխացավեր է առաջացնում, իսկ նետերով զինվածը ախտահարում է տանն ապրողների սրտերը։ Ըստ ավանդության, ծակող զենքը հիվանդությունների մարմնավորումն է։ Իսկապես պեղումները հաստատեցին Դաոսի տեսությունը, գտնվեցին և մարմինները, և զենքերը։ Չնայած դրանք գրեթե փտած էին, սակայն շարունակում էին մնալ որպես դժբախտության աղբյուր։ Մնացորդները քաղաքի պատերից հեռու վերաթաղելուց հետո հիվանդությունները վերացան։